Պոլիտիկը հիմա գրում է. Երեք առավոտյան լուրջ միջադեպ է գրանցվել առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջեւ։ Փաշինյանը Թորոսյանին արձել է, որ վերջինս տապալել է կորոնավիրուսի դեմ պայքարը, նրան մեղադրել է վատ նախարար լինելու մեջ։ Արսեն Թորոսյանն էլ ասել է. «Ինձնից լավ աշխատող ունես, բեր թող աշխատի»։ Կառավարության աղբյուրի փոխանցումը նրանց մեջն այնքան է թեժացել, որ անցել են անձնական վիրավորանքների, որից հետո Թորոսյանը սկսել է ակնարկներ անել վարչապետի առողջականի մասին, իսկ վերջում դիմելով Ավինյանին ասել է. «Տիրություն արեք ձեր հիվանդին» ու հեռացել է։ Միջադեպից հետո Նիկոլ Փաշինյանը Թորոսյանի պաշտոնագության հարցով կուսակցության վարչության հրատապնիստ է հրավիրել, իսկ Արսեն Թորոսյանը այդ ընթացքում կանչվել է ԱԱԾ։ Հիշեցնենք, որ արդեն մի քանի օր է չեն գործում Արսեն Թորոսյանի Facebook-յան պաշտոնական և անձնական էջերը։ Էջմուտք գործելու ժամանակ նշվում է, որ բովանդակությունը հասանելի չէ, հնարավոր է սեփականատերը ջնջել այն կամ սահմանափակել մուտք։ Նախարարը բավականին ակտիվ է սոցիալական ցանցերում, ինչպես իր անձնական, այնպես էլ պաշտոնական էջերում պարբերաբար հրապարակելով ոչ միայն կորոնավիրուսին վերաբերող տվյալներ, այլև ոլորտի տարբեր տեղեկություններ։ Սակայն արդեն մի քանի օր է, ինչ նրա էջերը պարզապես չկան սոցիալական ցանցում։ Քիչ առաջ կառավարության պաշտոնական էջում հրապարակվեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշումը, ըստ որի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին դրամադրվել է արձակուրդ մինչև սեպտեմբերի 18-ը ներառյալ։ Թորոսյանի արձակուրդում գտնվելու ընթացքում նախարարին կփոխարինի նրա առաջին տեղակալ Անահիտ Ավանեսյանը։